Բարև շարունակ, շատ խելացի մարդիկ են մտորել այն հարցի շուրջ, թե ինչ է ի վերջո ստեղծագործությունը, որտեղից է հայտնվում ստեղծագործական ներշնչանքը, ինչպես է հայտնվում եւ ինչու։ Շատերին թվացել է, թե ստեղծագործությունը մարդուց պահանջում է միայն ուժեղ կամք, հոգևոր լարում, կենտրոնացում, բայց ինչպես Ստանիսլավսկին է ասել, կամքը ոչինչ է, եթե չկա ինքնաբուխ ցանկություն, եթե ստեղծագործելու կամքը չի բխում ներշնչանքից։ Ոմանք էլ կարծել են, թե ստեղծագործության աղբյուրը միմիայն ազատությունն է, եղիր ազատ եւ արվեստը պատրաստ է։ Բայց միշտ էլ շատ երկհանների եւ երկիչների ազատությունը, որքան հաճելի, նույնքան էլ վտանգավոր բան է եղել ունկնդիրների ճաշակի համար։ Այս առանջությամբ ահա թե ինչ է ասել Սերգեյ Դովլաթովը. «Տվեք ակլորին ազատություն, միևնույնն է, նա ծուղրուղու է կանչելու»։ Եվ շատ ճիշտ է ասել տաղանդավոր գրող, այսօր էլ կան ստեղծագործողներ, ովքեր ազատությունն այնքան էլ լավ չեն հասկացել, Եվ նրանց թվացել է, թե ազատությունը մտքովն անցածն ու բերանին եկած ազատորեն ասելն է։ Եվ մի բան էլ դեռ կեցվածք են ընդունում, թե իբր սարսափելի ազատ մարդիկ են։ Սարսափելի գուցե, նրանք իրականում ազատ չեն, դա հաստատ։ Եթերում երգերքոցն է իսկական ներշնչանքի երգերով։ Դու օրորա, հեղինակ Գևորգ Մանասյան, երգում է Ռազմիկ Ամյանը։ Ոճակները շարել ես, ծամերը շաղտվել ես դու խաղճի, կարմիր գինին հասումը ես են քո հավասումը, հավասով ալու շաղճի ճանաղճի, սիրուն աղջիկ ես գերիք, քո կարակայից գերիք, սրտի շուրնից հովանամ ճանաղճի, կարմիր գինին հասումը ես են քո հավասումը, հաստանեմ քեզ ալքողով ալքով, կարմիր գինին հասումը ես են քո հավասումը, հարստանեմ քեզ ալքով ալքով, ամպերա ձուն չիկա, մծտերա դուն չիկա, դու օրորա, դու շորորա, ես սրտով սիրեցի աչքերիս քուն չիկա, դու օրորա, դու շորորա, ամպերա ձուն չիկա, մծտերա դուն չիկա, դու օրորա, դու շորորա, ես սրտով սիրեցի աչքերիս Մերսերը մար չի մանա, չի մանա, աշուղի պես խաղասա, բալբուլի պես տաղասա, խաղասով անուշ աղջիկ, ճանաղջի, մերդում ձերդում մոտիկ, մոտիկ, կապեն ես դու կարմիր գոտի, նման ես դրան հատի, ճանաղջի, լուսնյակը շող է գծել, երեսիտ քող է գծել, իմ սիրտը թող ես գծել, ճանաղջի, լուսնյակը շող է գծել, երեսիտ քող է գծել, Սիրտը դող ես գցել քեզ մատա, ամպերա ձուն չիկա, մտնելա դուն չիկա, դու օրորա, դու շորորա, ես սրտով սիրեցի աչքերիս քուն չիկա, դու օրորա, դու շորորա, ամպերա ձուն չիկա, մտնելա դուն չիկա, դու օրորա, դու շորորա, ես սրտով սիրեցի աչքերիս քուն չիկա, դու օրորա, դու շորորա, Եկեք համ ավելի ջերմապանեք մեր երիտասարդներին, ավելի բարձր ուրեմն ձեր երեխա դու մեր ավելի բարձր, ավելի Du orora, du shorora
sororar. Am pe la zunciga Limorță. Kesartov sireci Achkeri skunciga Chor am pe Dorora du shorora Փորձենք այսօրվա մեր երեկոն ասել խոսելով, հա, մտորելով անցկացնենք եւ այսպիսի գեղեցիկ հարց մեր հյուրերին։ Դուք բոլորդ էլ ստեղծագործ մարդիկ եք, ինչ է ստեղծագործությունը ձեզ համար, տարերային ներշնչակ, երբ չես կարող չգրել, չերկել, չխաղալ, չստեղծել որևէ բան, թե պարզապես ապրելու միջոց, որի նպատակը փառքն է ու բարեկեցությունը։ Լսում ենք այս գեղեցիկ հարցի պատասխանը Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Արադ Եղտրիկյան։ Բարի երեկում, վաղուց ձեզ մոտ չէի եղել, շատ հաճելի է գտնվել ձեր տաղավարում։ Բարով եք եկել։ Ռազմիկամյանն լավ շախով մեկնարկը տվեց։ Ինչ վերաբերում է ստեղծագործելուն, կարծում եմ արվեստագետի համար ստեղծագործությունը դա մտքի, հոգու, երևակայության թռիչք է։ Եվ դա մենք ապրում ենք ամեն օր դուրս գալով բեմ, թե հայտնվելով տեսախցիկի առաջ, թե փորձերի պրոցեսը, որը ես շատ եմ սիրում թատրոնում, որովհետև այդ պրոցեսը հենց այդ ստեղծագործական մթնոլորտն է, որտեղ այդ խմորումներն են, որտեղ այդ կրքերն են երում, եւ այդ ամենը ստեղծագործող մարդու համար ուղղակի շատ հաճելի է։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Ալլա Վարդանյան։ Նախ եւ առաջ բարի երեկում։ Ինձ նույնպես շատ հաճելի է գտնվել այս հաղորդմանը։ Ինձ համար դա անհասկանալի ներշնչանք է, չգիտեմ, ընդհանրապես ինձ համար իմ աշխատանքը ներկայացումներում խաղալը դա շատ հետաքրքիր է, ես ուղղակի ապրում եմ դրանով, դա ոչ թե ինչ-որ, դա ինձ ուղղակի հաճույք է պատճառում իմ աշխատանք։ Ժողովրդական երգ «Վառելա հալելա» երգում են Նարեկ Բաբեյան։ Zona e gel halela, lațel zona zarela, zona e gel halela, lațel zona zarela, ziua
bez varela, valela, valela, iz momi bez varela. Siruna chicosera, hetkas kantes darela. Siruna chicosera, hetkas kantes darela. Valela, valela, iz momi bez varela. Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Արմեն Մարության։ Շնորհակալություն։ Ես ողջունում եմ երկերկոց նախագիծը։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորից, որ ինձ հրավիրել են այս նախագծին ներկա լինելու, որովհետև եթե դուք ինձ չհրավիրեիք, ես համեր գնացողը չէի։ Ինձ համար շատ հաճելի է, մանավանդ որ լսում եմ կենթանի երաժշտություն, լսում եմ հիանալի արդեն երկու երգիչ երգեցին, իսկ այն հարցին, որ ներշնչանք, առանց ներշնչանքի չի կարող լինել բարձր արվեստ, դա առաջինը, իսկ երկրորդը մի հանճար շատ լավ է ասել, չէ որ սա միևնույն ժամանակ նաև աշխատանք է, ինչ որ մենք հիմա անում ենք, ինչ որ դուք անում եք. Իսկ երբ աշխատանքը հաճույք է, կյանքը լավ է, երբ աշխատանքը պարտականություն է, կյանքը ստրկություն է։ Այսօր մենք հաճույք ենք զգում, շնորհակալություն։ Մշակույթի զարգացման հիմնադրամի ծրագրերի տնօրեն Սամվել Մեսրոպյան։ Ես երևի միակն եմ ներկաներից, ձեր շուրերից, որ ինքը ստեղծագործող չեմ, ճիշտ է, փորձում եմ իմ գործին ստեղծագործաբար մոտենալ, բայց ամեն դեպքում կասեմ հետևյալը, որ իսկապես ցանկացած ծրագիր, ցանկացած նախագիծ, որ կյանքի է կոչվում, ստեղծագործողների կողքը իսկապես պիտի լինեն մարդիկ, որոնք հասկանան, ճիշտ ասեցին, որ պիտի ներշնչվես այդ պրոյեկտով, պիտի կարողանաս. Հետաքրքիր հարց եմ ուզում ձեզ տալ, ինչու գոյություն չունի որևէ հանճարեղ ստեղծագործություն, որը գովերգի ասենք փողը կամ սեփական պարկը։ Երևի սեփական պարկը չի թույլ տալի ստեղծելու այդ նման աշխատանք, բայց ինձ թվում է այլ միտ տվեցիք, մարդիկ կմտածեն և երևի ինչ-որ մի բան կստեղծեն, չգիտեմ այդ ոնց կհնչի, ինչ կստացվի, բայց կարող է փորձեն։ Որևէ հանճարեղ ստեղծագործություն։ Այո, այո, այո։ Պարզ է, շնորհակալություն։ Խնդրեմ։ Սայաց Նովա, բլբուլի հիտ, երգում է Արմեն Դավթյանը։ Սիրունութին է լավ արբան
zarba Çka kizin man Çka kizin man Kiznaman Tunisan man Çka kizin man Çka kizin man Kiznaman Ընդհանրապես ժողովրդական աշխական երգերը կարծում եմ շատ դժվար է կատարել, որովհետև դա պահանջում է յուրահատուկ մոտեցում եւ բարձր պրոֆեսիոնալիզմ, ու մեր երիտասարդ երգիչը Արմենը բավական լավ ներկայացրեց կարծում եմ այդ երգը ու հաճույք ստացանք։ Կան ստեղծագործողներ, ովքեր ստեղծում են ինքնուրույն գործեր, բայց համեմատ որակով, եւ կան մարդիկ, ովքեր պատճենում են ուրիշի ստեղծածը, բայց մեծ վարպետությամբ։ Ի վերջո ինչ բան է նմանակումը, նմանակելով սովորում են թե գողանում, ինչ կասեք։ Իհարկե կան լավ նմանակողներ, դա կոչվում է պլագիատ, բայց ես իհարկե կողմնակից եմ ստեղծագործող մարդուն, որը իրոք ստեղծագործում արարում է, իսկ նա ով գողանում է, կան այնպիսիք, որոնք դա անում են վարպետորեն, հատկապես նկարչության մեջ, չէ՞, կան լավ նմանակողներ, բայց իհարկե օրիգինալը մնում է օրիգինալ։ Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի էստրադային ջազային ամբիոնի դոցենտ Արման Ուշակոբյան։ Ողջույն, ողջունում եմ բոլորին։ Շնորհակալ եմ այս հաղորդմանը, որովհետև ինձ համար, որպես դասավանդող դասախոսի, ես համարում եմ, որ այս հաղորդումը նաև շատ դասիրակչական է։ Այսինքն այն երգերը, որոնք գոյություն են ունեցել, որոնք մնացել են դարերով, տարիներով, շատ երկար տասնյակներով, տասնյակ տարիներով, այսօր նրանք կան եւ գործում եւ գոյատևում են այս հաղորդման շնորհիվ։ Շնորհակալություն բոլորիդ։ Եվ ուզում եմ ասել, որ յուրաքանչյուր արվեստագետ, անկախ այն հանգամանքից նա դերասան է, երաժիշտ է, երգիչ է, թե նույնիսկ դասավանդող, պետք է կարողանա իր դերում լինի։ Եվ եթե մարդը իր դերում է, իր տեղում է եւ կարողանում է հոգով, սրտով նվիրված կարողանա աշխատել, դասավանդել, ես գտնում եմ, որ մեր արվեստը միշտ կմնա իր բարձունքի վրա, մեր ստեղծագործությունները կմնան իրենց բարձունքում եւ մնում են այն երգերը, այն ստեղծագործությունները, որոնք արժեք ունեն։ Տա Աստված, որ արժեքավոր ստեղծագործությունները ապրեն դարեդար։ Շնորհակալություն։ Բոլոր տաղանդավոր երաժիշտները, գրողներն ու կոմպոզիտորները մի վերին ընդհանուր ճանապարհի ճամփորդներ են եղել, հավերժի ճամփորդներ։ Բայց եւ այնպես նրանց ներշնչանքի աղբյուրները տարբեր են եղել, պայմանավորված յուրաքանչյուրի կյանքով ու ճակատագրով։ Օրինակ, Սայատնովան իր երկերից մեկում խոստանում է, որ քանի դեռ ինքը ողջ է, իրեն ամբողջապես նվիրում ու զոհաբերում է սիրած էակին։ Եվ նա լավ գիտեր իր և իր ստեղծածի արժեքը։ Ամեն մարդ չի կանա խմի, իմ ջուրն ուրիշ ջրեն է։ Ամեն մարդ չի կանա կարդա, իմ գիրը ուրիշ գրեն է։ Իսկ Թումանյանը Սայատնովայի մասին ասել է.
Եվ ինչ գեղեցիկ է, ճշմարիտ, որ այսպես է մեր վիթխարի Սայաթնովան, մի հոյակապ սիրահար է, բռնված ու բռնկված սիրո հրդեհով, նրա լուսի տակ էլ նկատում է աշխարհն ու իրերը, զգում է, որ էրվում, վերջանում է ինքը, բայց մնում է արի ու բարի, անչար ու անաչար, վեհ ու վսեմ, որպես աշխարհի ու մարդու մեծ բարեկամը, զայրացավ, բայց երբեք չչարացավ, ցավեց, բայց երբեք չանիծեց. Պետք է ասել, որ հայ երգը միայն Սայաթնովա և Կոմիտաս չէ, եղել են նաև գրականության համեստ մշակներ, որոնց անունը սակայն բարի հետք է թողել հատկապես հայ երգային ստեղծագործության պատմության մեջ։ Այդպիսիններից էր Աշոտ Գրաշին։ Նրա բանաստեղծական շողշողուն խոսքով, պատկերների հնչողությամբ և քնարականությամբ 200-ից ավելի հրաշալի երգեր են ստեղծվել։ Նրա խոսքերով երգեր են դարձրել կոմպոզիտորներ Արամ Խաչատրյանը, Արնո Բաբաջանյանը, Էդվարդ Միրզոյանը, Ալեքսեյ Հեքիմյանը և ուրիշներ։ Եվ դրանք այսօր էլ զարդարում են համերգասրահները, հեռուստաէկրանն ու ռադիո եթերը։ Հիշենք օրինակ Ազգին Փառապանց, Բարով Արագիլ, Բախտի Արագիլ, Երևանի Գիշերներ, Գարուն Երևան, Սիրուն Երևան և այլ տարածված հրաշալի երգերը, որոնք հարստացրել են մեր ազգային երգարվեստը։ Իսկ Համոսահյանը համոզված հայտարարում էր, որ Աշոտը և մեծ բանաստեղծ է, և մեծ երգահան։ Նրա ստեղծագործությունը պարզ է, մաքուր, ձգող ու կանչող, ապրող ու հավերժող, ինչպես մեր որոտնա լեռները ձյունագանգուր։ Կամ մեծատաղանդ բանաստեղծ Լյուդվիգ Դուրյանը, նրա ներշնչանքի աղբյուրները սերն էր և հայրենիքը։ Նրա փայլուն բանաստեղծությունների գաղտնիքը լավ է բացահայտել բանաստեղծ Արտաշես Ղազարյանը, գրելով, որ Լյուդվիգ Դուրյանն այո, սիրո երգիչ էր, երգիչ, որի ձայնն այսօր է լսվում, լսվում է, որովհետև դա մտածողի և մարդու ձայն էր։ Լյուդվիգ Դուրյանն այն արժեքներից էր, որոնք թանգարանային պահպանության համար չեն, այլ մեզ հետ են այնքան ժամանակ, որքան Աստված տվել է մեզ զգալու, մտածելու և սիրելու կարողություն։ Ժողովրդական երգերի շարան, երգում է Լեյլա Սարիբեկյանը։
Կան ստեղծագործողներ, ովքեր սիրում են կրկնել, թե այսօրվա սերունդը ինչ չի հասկանում, հետո կգնահատեն և կսիրեն։ Մարդը այսօրվա համար է ստեղծագործում, թե վաղվա։ Արմեն Մարության։ Այսպիսի մի լավ օրինակ կարող եմ բերել, որի մասին այսօր խոսում է ինքնաթատրոնում դերասանը այն օրը և այսօրը։ Ինչ կարող ես ասել Թատիկ Սարյան դերասանի մասին, երբ խաղում էր այն օրը և խաղում է այս օրը։ Ոչ մի տարբերություն ես չեմ տեսնում, երբ նայում եմ այդ նկարահանված նրա կադրերը։ Այնպես որ լավ արվեստագետը միշտ նույնն է, միշտ, նա միշտ պետք է լինի արդիական, միշտ պիտի լինի այս օրվա։ Եթե ասում է այն ժամանակ ուրիշ էր, վրեզ գրի, չեղավ արդեն, միշտ պետք է լավ լինի, իսկ այս կատարման մասին ես ուղղակի հիացած եմ այս երգչուհու կատարմամբ Լելա Սարիբեկյան, որին շատ-շատ եմ հավանում ու սիրում, որովհետև Լելա Սարիբեկյանը կարողանում է միշտ նույնը լինել, կանցնեն ժամանակներ, նրա երգը էլի կլսեն ու կհավանեն, այնպես ինչպես հավանում են այսօր Օֆելիա Համբարձումյանին, երբ երգում է, հավանում են Արաքսի Գյուլզադյանին, հո ինչ-որ բան չի փոխվել, երբ նրա երգերը լսում եք։ Շնորհակալություն։ Սամվել Մեսրոպյան։ Մարդը ամեն դեպքում պետք է ասելիք ունենա, եթե այդ ասելիքը կա, ձևն ու գովանդակությունը արդեն պետք է տեղավորվում ժամանակակից կամ ապագայում ինչ-որ այդ ասելիքը լսելու համար նախատեսված հանդիսատեսի համար եւ այլ եւ այլ, բայց ամենակարևորը ստեղծագործողի եւ ընդհանրապես ասենք ոչ ստեղծագործողների մոտ էլ այդ բանը կա, պետք է մարդ ասելու բան ունենա, իսկ լսողներ, եթե հետաքրքիր է այդ ասելիքը, միշտ էլ այդպես ասած լսողները կան, կընդրեն և կգնահատեն։ Այս է իմ կարծիքը։ Այժմ եկեք ծափահարենք մեր երաժիշտներին։ Արմինե Ասատրյան, Արշակ Սահակյան, Նորայր Ավետիսյան, Գևորգ Գասպարյան և իհարկե TV Band համույթ, գեղարվեստական ղեկավար Արթուր Հակոբյան։ Ես քեզ համարեմ ապրունասելիս, մանուշակներն աչքի դարման, չեկա քեզ դեման կարնասելիս, ծաղկերից համար, երկրին ծամար, ծաղկերին ծամար, երկրին ծամար, ծաղկերին ծամար, երկրին ծամար, ծաղկերին ծամար,
երկիրին ծամար։ Ախիր ինձ համար խոսք Աշոտ Գրաշու երաժշտությունը Ալեքսեյ Հեքիմյանի, երգում է Արման Նիկոլյանը։ Ես քեզ համար եմ ապրում նազելից, մանուշակներն են աչքերը տանված, չկա քեզ նման կարուն նազելից, Ախիր ինձ համար Երկիր ինձ համար, ծաղկիր ինձ համար, երկիր ինձ համար, ծաղկիր ինձ համար, երկիր ինձ համար, ծաղկիր ինձ համար, երկիր ինձ համար, Հերիք եմ մաշեմ ճամփեքը կարոտ, մենակ տղա եմ քո սիրուն կարոտ, քո կյանքիս շամփիր վարդան ու շահոտ, ծաղկիր ինձ համար, երկիր ինձ համար, ծաղկիր ինձ համար, Ծաղկիր ինձ համար, երկիր ինձ համար, ծաղկիր ինձ համար, երկիր ինձ համար, Ես արավ չամքոր դուզ ու լալախ յուր, թույլ տուր մոտ են անչուր խմեն մակուր, Հավ շուրթերից կաղեմ վարհանդույ, ծաղկիր ինձ համար, երկիր ինձ համար, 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 Ալլա Վարդանյան. Այսօր մեծ բավականություն եմ ստանում, այնքան հաճելի է, որովհետև բոլոր երգիչները մինչ հիմա ինչ երգել են, այնքան հոգով են երգում, մտնում են հոգուտ մեջ և ինձ թվում է, որ կարևորը դա է, նույնը և դերասանը, նույնը բոլոր արվեստագետները, ովքեր իրենց գործը հոգով են անում, նվիրվածությամբ են անում, ուրեմն իրենք կան, եղել են կան և կմնան։ Տաղանդն ինչ է, ճակատագիր թե աշխատանք։ Ես չգիտեմ, դժվարանում եմ ճիշտ ասած պատասխանալ այդ հարցին և ինձ թվում է Աստծո տվածն է երևի, չգիտեմ, բայց համոզված եմ, որ պետք է նաև աշխատասեր լինել, այդ մեկը հաստատ։ Արմանուշ Հակոբյան. Շատ գեղեցիկ է մեր երեկոն, շատ ուրախ է, և ես այսօր ուզում եմ օգտվել առիթից, քանի որ շուտով նոր տարի է լինելու։ Երևի ես առաջիններից եմ, որ ուզում եմ շնորհավորել բոլորիս, և ուզում եմ, որ բոլորի տներում լինի շատ ուրախ նոր տարի, լինի շատ շեն, բարիքով լի նոր տարի, ինչ-որ կյանքում ցանել եք, ինչ-որ չի իրականացել ձեր լավ ցանկությունները,
թող այս նոր 1913 թվականին իրականանան ձեր տները լինեն շեն, ուրախ, երջանիկ, բոլորիդ ջերմ, ջերմ համբուրում եմ եւ ցանկանում եմ, որ բոլորը լինեք շատ ուրախ, բոլորի ցիրտը լինի իսկապես շատ ուրախ։ Շնորհակալ եմ։ Ես չիմացա, թե ինչու, դու չիմացա, թե ինչ ես, պատահեցին մեկ-մեկ ու, մեր երազնեն առանց մեր, պատահեցին մեկ-մեկ ու կանչեցին ինձ ու կեզ, ես չիմացա, թե ինչ կեզ, դու չիմացա, թե ինչ ու, պատահեցին մեկ-մեկ ու կանչեցին ինձ ու կեզ, ես չիմացա, թե ինչ կեզ, դու չիմացա, թե ինչ ու, դու չիմացար, թե ինչպես, ես չիմացար, թե ինչու, բուրմուն պվետ ծաղկի պես, դաշնությունը մեր հոգու, ես էյության դացադու, դու էյության դացալ ես, ես չիմացա, թե ինչպես, դու չիմացա, թե ինչու։ Խոսք Համոսահյանի, երաժշտությունը Ալեքսեյ Հեքիմյանի, ես չիմացա, թե ինչու, երգում է Արմեն Ադամյանը։ Թե ինչու, դու չիմացար, թե ինչպես, հանդիպեցին մեկ-մեկում, մեր երազներն առանց մեզ, հանդիպեցին մեկ-մեկում, ու կանչեցին ինձ ու քեզ, ես չիմացա, թե ինչու, դու չիմացար, թե ինչպես, հանդիպեցին մեկ-մեկում, ու կանչեցին ինձ ու քեզ, ես չիմացա, թե ինչու, դու չիմացար, թե ինչպես, ես չիմացա, թե ինչպես, դու չիմացար, թե ինչու, որ մոնք տավեց ծաղկի պես, դաշնությունը մեր հոգու, ես էության դարձա դու, դու էության դարձար ես, ես չիմացա, թե ինչու, դու չիմացա, թե ինչպես, ես էության դարձա դու էության դարձար ես, ես չիմացա, թե ինչու, դու չիմացա, թե ինչպես,
Կարնավեցին երկո ես Եվ դարձան մեկ ես ու դու Ես չիմացա թե ինչպես Դու չիմացար թե ինչու Բայց չներեց բախտը մեզ Ես դարձա ես դու ել դու Ես չիմացա թե ինչպես Դու չիմացար թե ինչով Ու բախվեցինք մեկ-մեկու Ու հեռացանք մշտապես Եվ չիմացանք թե ինչու Եվ չիմացանք թե ինչպես Եվ չիմացանք թե ինչու Եվ չիմացանք թե ինչպես Հետաքրքիր է, ստեղծագործ մարդը երբեք, երբևից է բավարարված լինում է, թե չէ, լսենք Արադ Եղտրիկյանը։ Չէ, կարծում եմ, ստեղծագործով մարդը երբեք չպետք է բավարարվի, որովհետև եթե բավարարվեց, այդտեղ ուրեմն կվերջանա արվեստագետ կոչվելը, ստեղծագործող մարդը միշտ պետք է լինի պրոցեսի մեջ, կարծում եմ, ինձ այդ համաձայն ես խորեն։ Այո, իհարկե։ Այո, միշտ պրոցեսի մեջ։ Արմեն Մարության։ Գիտես, ինձ համար ամենալավը ձեր այս հաղորդաշարում ինչն է, որ ես լսում եմ երգեր, որ հիմա սկսել են քիչ երգել, լավ չի, պետք է ես երգերը ավելի շատ երգի մեր ժողովուրդ, ավելի շատ լսի, որովհետև սրանք արտակարգ երգեր են, այն ինչ որ դուք եք ընտրում և կատարում են այստեղ, իսկ ինչ վերաբերվում է ստեղծագործող մարդուն, Եթե ստեղծագործող մարդը էլ չի ստեղծագործում, ուրեմն էլ չեն ասում, վերևից ասում են ինքը անումը, ես մեկին հարցրեցի, ասեցի, ինչ որ էլ չես գրում երգեր, ասես չեն ասում, ասեն կգրեմ, դեռ չեն ասում, երբ որ ասեն կգրի, դա ուրիշ խոսակցություն է, դա բարդ խոսակցություն է, Եվ ես ցանկանում եմ մեր արվեստագետներին, որ նրանց ավելի շատ ասեն ու ավելի լավ երգեր գրեն, գրեն այնպես, ինչպես այսօր մի շարք երգեր ես լսեցի, սրանք մերն են, սրանք մեզ հոգեհարազատ են, այս երգերի, այս երաժշտության տակ ես ուզում եմ վեր կենալ պարել, ուղղակի էստեղ չի կարելի, դու թույլ չես տալի, դու լես տալիս։ Խնդրեմ, համեցեք։ Շնորհակալություն։ Այս ժողովրդական երգերը, որ մենք լսում ենք, այդ երգերը կենթանի ձայնով ես լսել եմ Արմենենց տանը, եվ որ ամուսնացա, երգում էր իր մայրը, դուք չեք պատկերացնում, ես հիմա նստած այնքան հուզված եմ, եկե խորեն ենչ որ հարցեր է տալի ստեղծագործական բան, ուրեմն մի ականջով ես լսում եմ այս երգիչին, մյուս ականջում իր մայրն է երգում, գիտեք այն տարիներին ես երևի թե չէի պատկերացնի, որ ես այսօր հիմա այդ Արմենի մայրիկին իմ սկեսուրին, այսինքն ինչքան եմ սիրել ու հիմա ավելի հարգում ու սիրում եմ, որ ինքը առիթը տվել լսել այդ երգերը իր կատարմամբ։ Իսկ այժմ Կոնստանտին Օրբելյանի մասին։ Այս մեծ արվեստագետի ներշնչանքի ակունքը պարզ երևում է մի առիթով նրա արած այս հայտարարությունից։ Բոլորին մաղթում եմ, որ առօրյա հոգսերի մեջ չմոռանան հոգևորի մասին։ Արվեստը չընկալեն որպես զվարճանքի միջոց, այլ առողջ, օգտակար հոգևոր սնունդ։ Իսկ մեր երկարվեստի ներկայացուցիչներին ցանկանում եմ, որ ոլորտում աղոտ կերպով նկատվող դրական միտումներն աստիճանաբար տեսանելի ու իշխող դարձնեն, որ ինքնամաքրվի ու զուլալվի մեր երգը։ Օրբելյանը սրանով մի շատ կարևոր ուղերձ է հղում երիտասարդ գործընկերներին, արվեստը ընկալել որպես հոգևոր սնունդ,
ոչ թե միայն սնունդ հայթայթելու միջոց, եւ հատուկ նշում է օրվա հոգսերի մասին, որ պետք չէ օրվա հացի խնդիրը դարձնել գերագույն նպատակ եւ դրան զոհաբերել իսկական ներշնչանքի աղբյուրը, մարդու հոգեոր աշխարհը։ Եվ մեծ մարդկանց բնորոշ թաղծոտ լավատեսությամբ խոսում է նաև մեր երկարվեստում աղոտ կերպով նկատվող դրական միտումների մասին, որովհետև իր հայրենիքի և ուրախությունը, և ցավը իրենն է համարում։ Արտակուստ Խստաբարո երբեմն նույնիսկ կտրուկ այս մարդու մեջ մի ամբողջ նրբագեղ սիմֆոնիա է անթեղված, և նա հայ երաժշտության դասական սերնդի այն դեմքերից է, ում համար արվեստի ճշմարտությունը նույնքան թանկ է, ինչպես կյանքի ճշմարտությունը։ Կամ հայ երգասերների սիրելին Ալեքսեյ Հեքիմյանը, գեներալ կոմպոզիտորը մասնագիտության բերումով շփվելով այս աշխարհի չարիքի հետ, ոչ միայն չկորցրեց ստեղծագործական ներշնչանքը, այլ տարեցտարի ավելի ու ավելի մարդկային ու քնարական դարձավ նրա երգը։ Թե ինչ աներևակայելի արտարոց երևույթ է սա, գիտության և գրականության պարզելու խնդիրն է։ Եվ ինչ բարձր էր գնահատում Հեքիմյանը խոսքի արժեքը երգի համար, ահա նրա պատգամներից մեկը։ Խոսքը օդի դատարկ շարժում չէ, այն ունի համ, գույն և երանգ, այն իր հետքն է թողնում հոգու վրա, ինչպես վրձնահարվածը կտավի։ Չարիքի դեմ պայքարող մարդիկն աշխարի ամենաբարի մարդկանցից էր, և ասում էր, որ բարությունը միայն բնության պարգև չէ, այն նստած է հոգում։ Բարությունը պետք է զարգացնել, ամրապնդել և նվիրել մարդկանց։ Նա այդպես էլ ապրեց, հենց իր սրտի ողջ բարությունը տվեց մարդկանց։ Բարի չեղավ միայն ինքն իր հանդեպ, այրեց իրեն, իր մեծ հոգուց իր կյանքի համար տեղ չթողեց, և առանց այն էլ տկար սիրտը չդիմացավ։ Այդպիսին էր մեծերի արվեստի ներշնչանքը, որ ապրելու հավատամք էր նաև։ Խոսք Լյուտվիկ Դուրյանի, երաժշտությունը Կոնստանտին Օրբելյանի, գալիս էս, երգում է Ժաննան։ Smile, you say, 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 smile, you say
Արմանոշ Հակոբյան. Ես շատ ուրախ եմ, որ հիմա Ժաննան է երգում, որովհետև Ժաննան իմ առաջի շրջանավարտներից է եղել Էստրադային ջազային քոլեջում, և ուրախ եմ, որ իմ ուսանողների միջև այսօր երգում են, և հենց այս Ժաննայի փաստով ես ուզում եմ դրսում գտնվող իմ բոլոր ուսանողներին ողջունել. Այսօր Ամերիկայում ուսանողուհիս երեխա է ունեցել, Յուսը Ֆրանսիայում, ես ուզում եմ բոլորին ողջունել, ցանկանում որ նրանք շատ-շատ երջանիկ մայրեր դառնան. Այսօր ես տատիկ եմ նաև, էլի, այնպես հաստատվում, և ուրախ եմ իմ ուսանողներով, ուրախ եմ իմ ինձ շրջապատող շատ լավ մարդկանցով, որտեղ կյանքը բումերանգի, ինչքան ցանկանում ես լավը, ինչքան ուզում ես կողքդ բոլորը լավ լինեն, միևնույնն է դա վերադառնում է, բոլորս եկեք ցանկանանք և կամենանք իրար միայն լավը և բարին. Սամվել, Արմենը լավ ասեց մեր երկերն են, իսկապես մեր երկերը իրանք իրանց ճանապարհն են անցնում, մենք էլ մերն ենք անցնում և շատ հաճախ մենք խաչվում ենք այդ երկերի հետ, և երկերը մեկ-մեկ մեզ իսկապես մեր երիտասարդությունն են հիշեցնում, ուսանողական տարիներ, ուրախություններ, քեֆեր, հարսանիքներ, աստվածնման երկերը շատ հնչեն, առիթները շատ լինեն մեր ժողովրդի համար. Եվ մենք էլ, ինչ ասեմ, միշտ այսպես լավ առիթներով հանդիպենք, վերհիշենք մեր լավ երգերը, և մի բան էլ ուզում էի ավելացնել, այստեղ շատ խոսվեց ստեղծագործական աշխատանքի վերաբերյալ մարդկանց տեսակետները, ես ուզում եմ մի փոքր փակակից բացեմ, գիտեք ինչքան դժվար է մեկ երգ գործիքավորելը մեկ շաբաթվա ընթացքում, պատկերացրեք, մեր ստեղծագործական խումբը կարողանում է երկերքոցի, TV բենդը և մյուս երաժիշտները կարողանում են մեկ շաբաթում գործիքավորեն և կենթանի հնչեցնեն մոտ ինչքան Արտուր Ընդրեից հուշում է։ Երեք օրում, հա, ինքը դե ամեն օր չի աշխատում, երկու օրում է։ Երեք օրում կարողանում են ստանալ այս արդյունքը, բրավո տղաներին, բրավո երգիչներին, կատարողներին, Խորիկ ջան, քեզ, ես ուզում եմ նաև այսօր հիշենք այս մեր նախագծի հեղինակներին, որոնք իսկապես այնպիսի մի ծրագիր են, նախագծ են հեղինակել, որը գիտեք են չի հոգնում, չի հնանում, ինքը միշտ այսպես կենսուրախ լավ տրամադրությամբ մեզ ներկայացնում այդ բոլոր երգերը, շնորհակալություն։ Սարի տակ եկնեցնենք սիրով, ուշ երկեր երկիր ինձ քաղցը խոսկելով, ճահելը հոգուս համարդում, կամ իր պախտի եկ համարդում, եվ իր երկինք ինձ ազտ ոտ շովոտ շավոտ, շովոտ շավոտ, շովոտ շավոտ, շովոտ շավոտ, շովոտ շավոտ, շրջենք խնդում, աչկի ույսի պես պահենք սերը մեր սնդում, ճահելը հոգուս համարդում, կապ իր պարդի դամարդում, ետ իր երկինքի տաստոտ շովոտ շավոտ, շովոտ շավոտ, շովոտ շավոտ, շովոտ շավոտ, շովոտ շավոտ, ուրիշ սիրած ես չունեմ, այս սարելի տակ, ես ճախս կտանեմ որպես տանջակ, ճահելը հոգուս համարդում, կապ իր պախտի կամարդում, ետ իր երկինք ինձ ազտոտ շովոտ շավոտ, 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 ժողովրդական երգ «Յասամանի ծառի տակ» երգում է Արմեն Դանիելյանը։
գիտակ եկ նստեն սիրով, դունքուշ երկեր երկեր ինձ կաղցը խոսքևով, ես սամանի ծարի տակ եկ նստեն սիրով, դունքուշ երկեր երկեր ինձ կաղցը խոսքևով, ճահել հոգուս համար դու, կաբիր բախտի կամար դու, եղիր երկինք ինձ աստղոտ շողոլ շաղով, Գրգեն խմբում, աչկի լույսի պես պահենք սերը մեր սրդում, ճանքի գարնան այգում է ժեջ հրջեն խմբում, աչկի լույսի պես պահենք սերը մեր սրդում, ճահել հոգուց համար դու, կաբիր բախտի կամար դու, հերի երկին ինձ աստով շողով Յուրաքանչյուր մարդ ունի սխալվելու իրավունք, ինչ բան է ստեղծագործող մարդու համար սխալվելը, Արա Դեղտրիկյան։ Սխալվելը կարծում եմ յուրաքանչյուր մարդ ունի հատուկ, չկա մի մարդ, որ ես կյանքում չսխալվի, այդ թվում նաև արվեստագետը, ինչ որ տեղ կարող է սխալվել, բայց հնարավորինս պետք է սխալներ թույլ չտա, որովհետև արվեստագետի կարծում եմ միտքը ավելի մի քիչ հեռատես պիտի լինի, այո, և խուսափի սխալներից, իսկ սխալվել բոլորն են սխալվել։ Արմեն Մարության։ Այսպեսի մի բան կա, ասում է դու կյանքում հաջողություններ ունեցել ես, ասում է շատ, ասում է իսկ անհաջողություն, ասում է չէ, շատ վատ է ասում է, ոնց կարող անընդհատ հաջողություն, դրա մասին այդպես չի կարելի մտածել, որ անհաջողություն չի կարող լինել, կարող է լինել, ամեն մի արվեստագետ ունենում է իր կյանքում չհաջողված, ասենք, երկեր, ունենում է չհաջողված դերակատարումներ, ունենում է չստացված, բայց դրանով չեն գնահատում, գնահատում են ընդհանուր նրա արածի համար, այդ գիտես չհաջողվածը երբ այն, որ վերևից չեն ասում, այդ ժամանակին, շնորհակալություն։ Գուսան Աշոտ, Զանգեզուրի բարի ծնունդ, երգում է Վարդան Բադալյանը։ Նորից յարջան հիշեցի ես արունքերը, ոնց մոռանամ քանի որ կա տանջող սերը,
բաժակիս մեջ միշտ տեսնում եմ վարպատկերը Հերանդ եմ ես իմ կյանքում քեզ նոր տարված Ջահել եմ ես ինձ մի խփիր սիրո հարված Դու ծաղկավար զանգես ուրի բարի ծնու Հազար տեսակ վարդերից ես առել սնու Դու ծաղկավար զանգես ուրի բարի ծնու Հազար տեսակ վարդերից ես առել սնու Նման շատ բարի է ազնի մայրը Հողիտ մատով զանգեզ ուրն է ծնդավայրը Մեկ-մեկ երկիր գոնե լսեմ անուշ զայնը Հերանդ եմ ես իմ կյանքում քեզ նող տարված Ջահել եմ ես ինձ մի խփիր սիրո հարված Դու ծաղկավար զանգեզ ուրի բարի ծնու Հազար տեսակ վարդերից ես առել սնու Ինձ ասում են գուսանաշոտ յարը դուր է Ասում եմ ես սրտիս միջին նամի հուր է Հերքերում կտուշեր ծակող սուր մի թուր է Հերանդ եմ ես իմ կյանքում քեզ նոր տարված Ջահել եմ ես ինձ մի խփիր սիրո հարված Դու ծաղկավար զանգես ուրի բարի ծնու Հազար տեսակ վարդերից ես առել սնու Դու ծաղկավար զանգես ուրի բարի ծնու Հազար տեսակ վարդերից ես առել սնու Հազար տեսակ վարդերից ես առել սնու Հազար տեսակ վարդերից ես առել սնու Ոմանց համար ստեղծագործել է միայն իրավունք է ուրիշների համար իրավունքից բացի նաև պարտականություն Պարտականություն նախ եւ առաջ քեզի վերուս տրված շնորհի արչեւ եւ նաեւ մարդկանց։ Եւ նրանք, ովքեր որոշում են վայելել միայն ազատության քաղցրությունը, պետք է հիշեն Մոխրոտիկի հեքիաթը, երբ նրա կոշիկն այդպես էլ հարմար չեկավ կեղծ հերոսուհիների ոտքերին։ Մոխրոտիկի կոշիկը հենց այդ ազատությունն է, որը կարող են կրել միայն իսկական հերոսները։ Իսկ ընդհանրապես իսկական ստեղծագործության աղբյուրը մարդու տաղանդն է, իսկ դատավորը ժամանակը։ Բայց այստեղ էլի մի խնդիր կա։ Արվեստի մարդիկ լավ գիտեն, տաղանդի կրակը կարող է նույն արագությամբ մարել, ինչ արագությամբ որ վառվել է, եթե նրան թթված ինչը տաս և տաղանդը քաղցից կմեռնի, եթե նրան չկերակրես աշխատանքով։ Եթերում երգերքոցներ իսկական ներշնչանքի երգերով կհանդիպեն։